Մանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Եվ այսպես, այս շաբաթ Ադրբեջանը ձեռնարկեց հերթական սադրանքը։ Ինչպես արդեն հայտնի է, մայիսի 11-ին վաղ առավոտյան Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրետանային և ականանետային միջոցներից կրակ են բացել Սոտքում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Մեր զինված ուժերի ստորաբաժանումները անմիջապես ձեռնամուխ են եղել համապատասխան պաշտպանական կանխարգելիչ միջոցառումների։ Ժամեր շարունակ իրադրությունը սահմանագծի տվյալ ուղղությամբ անփոփոխ էր։ Ադրբեջանը կրակի տակ էր պահում հայկական դիրքերը, դրան զուգահեռ շարունակելով ապատեղեկատվություն տարածելու հայտնի գործելավոճը, իբր հայկական կողմը գործողության է նախապատրաստվում կամ որ հայկական կողմը կիրառում է իրանական անօթաչու թռչող սարքեր։ Մինչդեռ, ինչպես նախորդիվ հայտնել ենք, Հայաստանի զինված ուժերի սպառազինության մեջ իրանական անօթաչու թռչող սարքեր չկան։ Նույն օրը մեր նկարահանող խումբը այցելել է Սոտք զրուցել տեղի բնակիչների հետ, չնայած սահմանային լարվածության աճին գյուղում խուճապային տրամադրություն չի եղել։ Մարդիկ արթնացել են, արդեն իրենց գյուղատնտեսական աշխատանքները կատարեն, լսվել է ձայներ, խուճապ չի եղել, մարդիկ շարունակել են իրենց գյուղատնտեսական աշխատանքները կատարել։ Գիտակցում կա, որ իրանց ողնով ու իրանց ոչ մի տեղ չունեն գնալու։ Այս պահին երևի արդեն նկատել եք, գյուղատնտեսական աշխատանքներ շարունակվում են Սոտքում։ Ուճապելները աշխատանքը ինչ էր լինի։ Սովորական։ Ես ինչ վախեմ։ Մինա մեռնեմ, ստեղ եմ մեռնի։ Ստեղ ուժը ուժը չկա։ Գյուղում ենք պտտվում, տեսնենք ոնց է տրամադրությունները, հո խուճա, բան չկա։ Ժամը 5-ին սկսեց գնալ։ Ես ուր գնամ, չեմ գնում։ Մնում են ոչ մի տեղ, չեն գնալու, մնում են կարտոշկան ցանենք։ Սկսեցին, դե ասում։ Առավոտ, այս մեկը նորից, այնուր աշկի դեմ սկսեց։ Այո, դե դեղից է, բանա, գյուղաշնունա։ Օրվա ընթացքում որոշակի պարբերականությամբ խախտելով հրադադարի ռեժիմը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կիրառել են հրետանային միջոցներ եւ ականանետ ոչ միայն Սոտքի, այլ նաեւ Վերին Շորժայի Նորաբաքի ուղությամբ։ Մայիսի 11-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմն ունեցավ 4 վիրավոր, որոնց կյանքին վտանգ չի սպառնում։ Նրանց տեսակցելու նպատակով մայիսի 12-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարին ներկայացվել է զինծառայողների առողջական վիճակը և բուժման ընթացքը։ Սուրեն Պապիկյանը վիրավորում ստացած զինծառայողներին մաղթել է շուտափույթ ապաքինում։ Մայիսի 12-ին ժամը 10-ի սահմաններում Սոտքի ուղությամբ Ադրբեջանի զինված ուժերը կրկին խախտեցին հրադադարը, այս անգամ կիրառելով անօթաչու թռչող սարք։ Նույն օրը ժամը 16:50-ից սկսած մինչև 21:00 հակառակորդը որոշակի պարբերականությամբ խոշոր տրամաչափի հրաձգային զենքերից ականանետից կրակը սկսեց բացել նաև Կութի, այնուհետև նորից Սոտքի, իսկ ժամը 21:50-ից սկսած Վերին Շորժայի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, որոնցի պատասխան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ձեռնարկեցին պաշտպանական և կանխարգելիչ միջոցներ։ Ցավոք, մայիսի 12-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով Հայաստանի ինքնիշխան տարածքը պաշտպանելիս զոհվեց զինծառայող Նարեկ Նորայրի Բաղդասարյանը։ Հայկական կողմը ունեցավ նաև վիրավորներ։ Մայիսի 11-ին և 12-ին ունեցել ենք 8 վիրավորներ, 8 վիրավորներից մեկը դուրս է գրվել և բուժումը շարունակում է ամբուլատոր կարգով, մնացած 7 զինծառայողներից 2-ի վիճակը գնահատվում է ծանր, մնացածինը բավարար էր։ Ծանր վիճակում գտնվող զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում և ստանում են համապատասխան բժշկական օգնություն։ Այս պահին առաջարկում ենք ծանոթանալ թողարկման մեջ տեղ գտած մյուս թեմաներին։ Պաշտպան Հայրենյաց ծրագրի առաջին շահառուներն ուժերի առավելագույն լարումով պատրաստվում են առաջիկա քննություններին։ Հայրենական մեծ պատերազմի մասին են պատմում մասնակից հայ վետերանները, հուշեր 8 տասնամյակի հեռվից մարտական կենսագրության էջերից։ Եվ վերածննդի ևս մեկ պատմության հետքերով լույս աշխարհ է եկել 44-օրյա պատերազմի մասնակից հավերժ զինվոր Պավել Մանուկյանի քույրը։ Զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների շրջանակում արդեն քանիցս անդրադարձել ենք Պաշտպան Հայրենյաց ծրագրին, որը նպատակ ունի բարձրացնել զինվորական ծառայության գրավչությունը։ Այս ձևաչափը հնարավորություն է ընձեռում զինծառայողներին ժամկետայինից անցնել պայմանագրային ծառայության 5 տարի ժամկետով, ծառայության ավարտին ստանալով 5 միլիոն դրամ պատվովճար։
Ծրագրի առաջին շահառուները մեծ պատասխանատվությամբ եւ ոգեվորությամբ արդեն մի քանի ամիս է ինչ ուսումնական կենտրոնում ձեռք են բերում մասնագիտական անհրաժեշտ հմտություններ, պահանջվող որակներ եւ օրեցօր վարժվում են ու հմտանում։ Հաշված օրերից հայրենիաց պաշտպանները կհանձնեն քննություններն ու որպես կայացած մասնագետներ կմեկնեն իրենց իսկ նախընտրած ծառայության վայրերը։ Գոք, ածալ, զգաստ, 1-2 հաշիվ դու։ 1-2 Հավասար զգաս դրամանից անմիջապես հետո շարահրապարակում գտնվող ջոկի անձնակազմն անցնում է ամենօրյա վարժանքներին։ Տղաները հղկում են շարային քայլքը, սերտում զինվորական ողջույնի պատվի առնելու կարգն ու կանոնը։ Նրանք բոլորը պաշտպան հայրենիաց ծրագրի մասնակիցներ են եւ ուժերի առավելագույն լարումով ջանում են դառնալ հայրենիքի արժանի պաշտպան։ Ծրագրի մասին առաջ անգամ մարտական հերթապահության մեջ եմ եղել, ժամանակ եմ լսել, հետո ցանկություն ունեցել եմ քաղաքացիական կյանքում էլ ես գործի մեջ մտնեմ։ Հայրենիքի պաշտպանությունը ու կոնկրետ իմ համար աշխատանք չի, դա սրբազան գործ է։ Դիտի մարդը գիտակցի ու մտնի դրա մեջ, ոչ թե զուտ ինչ-որ հանգամանքներից ելնելով։ Պայմանագրային զինվորական ծառայության նոր ձևաչափն ընտրած Տիգրանը 1 տարվա ժամկետային զինծառայող էր, երբ վճռեց համալրել պաշտպան հայրենիացի շարքերը։ Արդեն 5 ամիս է, ինչ ուսումնական զորամասում ձեռք է բերում ֆիզիկական, մասնագիտական, կամային պահանջվող որակները, որպեսզի որպես պատրաստված մասնագետ անցնի պայմանագրային ծառայության 5 տարի ժամկետով։ Ես օր եկել եմ կոնկրետ ստեղ, մի հատ ժիմ չեմ կրացանեմ, ցակում չեմ կրացանեմ տուրնիկին ու մի 6-7 հատ կրամ։ Ֆիզիկապես կովածությունը զգացել եմ այդ փոփոխությունները ու կոնկրետ իմ մոտ հաստատ գիտելիքների առումով մեր սպաները լինակ շատ յուրահատուկ մասնագետներ են, իրանցից համ կյանքի դասերեմ սորվել, համ ռազմական դասերեմ սորվել, ամեն ինչ։ Զինվորներն օրեցօր բարելավում են ֆիզիկական կարողությունները, կոփում են մարմինն ու ամրապնդում են մարտավարամասնագիտական գիտելիքները, քանի որ քաջ գիտակցում են։ Հետակայում այդ ամենը նպաստելու է իրենց արդյունավետ ծառայությանը։ Ես ողնուջրի համար շատ տղաների արյունաթափվել, իմ տարիքակից տղաների, եւ բոլորս պարտավոր ենք մի մարդունման պահել մեր ողնուջուրը, մեր հայրենիք։ Պատերազմներից հետո ես գտա ճիշտ, որ մեր կարիքը շատ ունի բանակը, այս 5 տարին, որը որ ես ընտրել եմ, պատրաստվում եմ այն ուժերիս ամենաներածին չափով ընդգրկվում բանակի ծառայության մեջ, ինչ կարանամ տամ ես բանակին։ Ծրագրի մասնակիցներից յուրաքանչյուրը ծառայության կանցնի իր նախընտրած զինվորական մասնագիտությամբ։ Որոշելի է ռադիո հետախուզություն մասնագիտությամբ ծառայի հետագա պայմանագրային ծառայությունը։ Դրանից հետո, երբ որ ԱԹՍ զորամասից մեր մոտ հյուրեր եկան ու ներկայացրեցին զորամասի արդեն գործելու փաստի մասին, որոշեցի եւ դիմում ներկայացրեցի արդեն որպես ղեկավար ծրագրավորող։ Կոնկրետ իմ հաստիքը իրանից ներկայացնում է ավելի շատ հրամանատարական հաստիկ, այսինքն պետք է հետևել կոնկրետ այդ անօթաճու թրչող սարքի գործունեությանը։ Զենքի ոչ լրիվ քանդման է։ Նոր ծրագիրը նոր հնարավորություններ, սոցիալական երաշխիքներ եւ մի շարք արտոնություններ է ընձեռում մասնակիցներին։ Ոստի հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվողները մեծ ոգևորությամբ են մասնակցում դասընթացներին եւ ձգտում են բարձր պատրաստվածությամբ ներկայանալ առաջիկայում սպասվող ատեստավորմանը։ Ամեն ինչ սովորել ենք, ստեղ բոլոր դասախոսները, մեր սպաները շատ լավ ամեն ինչը սովորեցրել են, թե մարտավարական, թե ֆիզիկական, թե բարոյահոգեբանական, ամեն ինչը լավ մակարդակի հասցրել եմ, ընդունեմ իրանցից։ Նարեկը որպես բուժակ 6 ամիս գերազանց ծառայել է հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկում։ Պայմանագրային ծառայությունը նույնպես այդ մասնակցությամբ է շարունակելու եւ վստահեցնում է դարձյալ գերազանց։ Քնությունները տալուց ավարտելուց հետո գնալու եմ նախընտրած զորամաս, ծառայությունը ստանալու եմ շատ լավ եւ հարկ եղած դեպքում իմ մասնակցությամբ օգնություն եմ ցուցաբերելու իմ զինակից եղբայրներին, ընկերներին։ Եթե ծառայում ենք հայրենիքին, ուրեմն մեր հայ ժողովրդի, մեր երկրի համար ենք ծառայում։ Ժանկը պատտվում է վերև, Բարսելոնա ուղիղ։ Հայրենիաց պաշտպանների ծառայողական առօրյան հագեցած է։ Տղաները գործնական հմտություններն ամրապնդում են տարբեր մարտավարական հնարքների յուրացմամբ, որի նպատակը մարտական գործողությունների ընթացքում զինծառայողների արագ եւ ճշգրիտ գործելու կարողությունները զարգացնելն է։ Անցեր կասում մարտավարական պարապմունք, զենքի պարապմունքներ, սովորում ենք նորանոր գիտելիքներ, սովորենք, որը հարկ եղած դեպքում կարողանան կատարել շատ գերազանց։ Քանի որ հայրենիքը սկսվում է հենց սահմանից, շարժվելով կարելի ասել հենց այդ մտքով
որոշեցի դառնալ զինվորական, դրանից առաջ սովորել եմ նույնիսկ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, սիրել եմ զինվորական ծառայությունը։ Էդմոնը եղել է նաև եկեղեցու հոգևոր սպասավոր դպիրը, այժմ նախընտրել է հայրենիքին ծառայելու առաքելությունն իրականացնել բանակային ասպարեզում։ Նույնիսկ ներկապային զորամասում էլ եւս մասնակցում եմ առաջարկություններին, սուրբ պատարակներին, իմ ծառայությունն եմ բերում բանակին, եթե երկիրդ գտնվում է նման վիճակում, երբ հարկ է եղել արդեն պաշտպանել երկիրս, սպառնում է արդեն քո եկեղեցուն խոխաչին, հաստատ կարելի է զենք վերցնել։ Պաշտպան Հայրենիաց ծրագրի առաջին շահառուների մասնագիտական հմտություններն ու կարողությունները կստուգվեն շուտով եւ կամփոփվեն ծրագրի արդյունքները։ Արխիվում ատեստավորման փուլն է։ Տղաների հետ ամենօրյա վարժանքներ իրականացնող արեստավարժ հրամանատարներն են վստահեցնում, բոլորն էլ պատրաստ են դառնալու հայրենիքի պաշտպան։ Պաշտպան Հայրենիաց ծրագրի մասնակիցները սպայության գտնվում են պատրաստված լավ վիճակում, եւ ֆիզիկապես եւ բարոյական լավ, եւ քաղաքային պատրաստությունը բարելավել, արդեն դեպի լավ գերազանց գրատականներ են ստանում, եւ մարտական պատրաստություն եւ ֆիզիկական տվյալները բավականին բարձրացել են, ու մոտ ժամանակներում մենք կունենանք նաեւ ատեստավորում, որտեղ համոզված ենք, որ բարձրության շնչ ցուցաբերել մեր պաշտպան Հայրենիաց ծրագրի անձնակազմը։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Պաշտպան Հայրենիաց ծրագիր, որը շարքային եւ սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաեւ հավելավճարներ։ Հինգ տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան Հայրենիաց, պատվաբեր կոչում եւ առաքելություն։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ցանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համառոտ եւ մեկտեսաշարով։ Մայիսի 8-ին երկրապահ կամավորականների տոնի օրը օծվել է երկրապահ կամավորականների միության կենտրոնական գրասենյակի նորակառույց Սուրբ Ղևոնդ Երեց եկեղեցին։ Սուրբ Ղևոնդ Երեց եկեղեցին կառուցվել է նախկինում փոքր մատուռի վայրում, դառնալով բոլոր ժամանակներում նահատակված երկրապահների հիշատակը հավերժացնող աղոթատուն։ Հաղթանակի եւ խաղաղության օրվա կապակցությամբ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մայիսի 9-ին Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության հետ այցելել է հաղթանակ զբոսայգի, ծաղիկներ խոնարել անհայտ զինվորի հուշարձանին ու հարգանքի տուրք մատուցել հայրենական մեծ պատերազմում զոհված հերոսների հիշատակին։ Նախարար Պապիկյանը զրուցել է նաեւ հայրենական մեծ պատերազմի վետերանների հետ, շնորհավորել տոնի կապակցությամբ եւ մաղթել քաջառողջություն։ Հաղթանակ զբոսայգի այցելել նաեւ պաշտպանական գերատեսչության զինված ուժերի եւ զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմը։ Մայիսի 9-ին Եռաբելուր զինվորական պանթեոնում տեղի ունեցել Հայաստանի ազգային հերոս Վահագն Ասատրյանի ոգեկոչման արարողություն։ Միջոցառմանը մասնակցել են Պաշտպանության նախարարության և զինված ուժերի բարձրաստիճան ներկայացուցիչներ, լեգենդար հրամանատարի մարտական ընկերներն ու հարազատները։ Միջոցառման ընթացքում Վահագն Ասատրյանի հարազատներին է հանձնվել Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրամանով շնորված ռազմական հետախուզության պատվավոր ծառայող կրծքանշանը։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Բրյուսովի անվան պետական համալսարանների միջև ստորագրվել է հուշագիր, որով պայմանավորվել են անցկացնել ուսանողների ուսումնական և լաբորատոր պարապմունքներ, դասախոսություններ, համատեղ գիտաժողովներ, կազմակերպել ուսումնական և ուսումնա-արտադրական պրակտիկա, դասախոսների վերապատրաստում։ Հուշագրի ստորագրման ավարտին հյուրերը եղել են ռազմական համալսարանի օտար լեզուների կենտրոնում, ծանոթացել կենտրոնի մասնագիտական լսարանների համալրվածությանը և ուսումնանյութական բազային։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հատուկ նշանակության զորքերի նոր կազմավորվող ստորաբաժանումները համալրելու նպատակով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է ընդունելություն մինչև 40 տարեկան արական սեռի այն քաղաքացիների համար, որոնք ունեն առողջական և ֆիզիկական լավ տվյալներ, չունեն չմարված դատվածություն և չեն գտնվում քրեական հետապնդման մեջ։ Պայմանագրի կնքման ժամկետն է 1-ից 5 տարի։ Պայմանագրի ողջ ընթացքում քաղաքացին կարող է օգտվել զինծառայողների և նրանց ընտանիքի անդամների համար օրենքով նախատեսված բոլոր արտոնություններից, անվճար եւ որակյալ բուրս սպասարկում, ծառայության բայրին մոտ վարձակալած բնակարանի վարձակալության գումարի փոխհատուցում, բարձր աշխատավարձ, ինչպես նաեւ ընթացիկ ատեստավորումների արդյունքում դրակրկնակի բարձրացում։
Դիմորդներին առաջարկվում է ծառայել Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում՝ Սյունիք, Լոռի, Գեղարքունիք և քաղաք Երևան։ Շաբաթական 5 օր, ժամը 9:00-ից 15:30։ Ընդունելության կարգը հետևյալն է. Քաղաքացին նախ պետք է անձնագրով և զինվորական գրքույկով ներկայանա համապատասխան տարածքային զինվորական կառույց և ներկայացնի դիմում։ Այնուհետև անցնի հարցազրույց զորամասում և հանձնի քննություն ֆիզիկական պատրաստությունից, մասնավորապես ձգումներ պտտաձողից, վազք 100 մետր և 3000 մետր հեռավորություններով։ Հաջորդիվ պաշտպանության նախարարության զորահավաքային և զորակոչային համալրման տարածքային ստորաբաժանում պահանջվող պարտակների ներկայացման և բժշկական հետազոտության փուլն է։ Լրացուցիչ տեղեկությունների համար այցելել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կայքեջ կամ զանգահարել թեժ գծի 128 հեռախոսահամարով։ Մայիսի 9-ին լրացավ հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 78-րդ տարեդարձը։ Իսկ խոսել այդ պատերազմի մասին և չանդրադառնալ հայ ժողովրդի ունեցած ահռելի ավանդին պարզապես անհնար է։ Հայ ժողովրդի ներդրման և ակտիվ մասնակցության մասին են փաստում ոչ միայն վիճակագրությունը և բազում հերոսապատումները, այլև հենց իրենք պատկառելի տարիքի հասած հայ վետերանները, որոնց շարքերը տարեցտարի ցավոք նոսրանում են։ Հենրիկ Խարատյանն ու Հրանտ Կարապետյանը պատերազմի կենդանի լեգենդների շարքից են։ Նրանք մեծ սիրով մեր գործընկեր Ներսես Իվանյանին են պատմել իրենց մարտական կենսագրության նշանակալի դրվագների մասին։ Մեծ հայրենականի հաղթանակից ուղիղ 78 տարի անց կրկին ուսերին առնելով մեդալներից ծանրացած զինվորական վերնազգեստը, հուշերն ու մտքերը իմի բերելով, Հենրիկ պապը նկատում է. Ինձ համար բոլորն էլ թանկ են, որովհետև դրանք պարգևներ են, բայց ամենը զապաբելու նա Յապոնիա, ես հետո զապաբելու նա Գերմանիա։ Վերհիշելով մեծ հայրենականի տարիները, Հենրիկ Խարատյանը ասում է. առաջինը 1941 թվականին ռազմաճակատը մեկնել հայրը, որոշ ժամանակ անց նաև ինքն ու եղբայրները, բոլորն էլ ճակատագրական զուգատիպությամբ դարձել են տանկիստներ։ Ես էլ էի տանկիստ, իմ տղաներն էլ տանկիստ, իմ եղբայրներն էլ տանկիստ, ամեն տեղ ասում եմ, հպարտեմ, որ ես տանկիստ եմ եղել, որ տանկիստի ցեղա մեր ցեղը։ Հեռավոր Մանջուրիայում ճապոնական բանակի դեմ մարտնչած տանկիստ վետերանը մինչև օրս հիշում ու գոհևանքով է խոսում իր հետ մեկ մարտական աշխարհի կազմում կռված ընկերների մասին։ Կոզակներ, ուկրաինացի, լիդիկներ, ուկրաինացի, կամանդիր տանկը ռուս, մլաչելի ծերան Վասյան էր։ Խոստովանում է, տանկիստ դառնալը դեռևս իր մանկության երազանքն էր։ Էն էլ ոնց, ես փոքր ժամանակվանից ուզում էի, որ տանկիստ լինել։ Դիլիջանով տանկետ կաներ էին անցնում, եկան վայենք ամատի մոտ կանգնեցին ընդեր, մենք գրանք են մենք որտես էլ էտ ինչ բաներ են էլի տանկիստեն, տրի տանկիստա տրվիս էլի դրուգա, էդ որ երկում են, էդ տանկիստներ խասանի կրվի ժամանակ եղել։ Շարունակելով խոսքն ու մեկ առ մեկ ներկայացնելով պատերազմական առանձին դրվագներ, Հենրիկ Պապը խոստովանում է, երբեք չի մոռացվի նաև օրը, երբ իրենց ասավ Բաղձալի հաղթանակի ավետիսը։ Գորկի քաղաքում ստացանք տեխնիկան, որ պետք է գնանք գերմանացիների դեմ։ Կայարանում կանգնացա էշալոնը, մեկը սկսեցին դմփոցանը, կրակելա, ասենք վայ գերմանացիների ինքնաթիռները հարձակում մեզ վրա։ Վեր կացանք մեկ էլ տանկի վրի զենք ու զինամթերքը կարգի բերեցինք, որպես դրանցով մեկ էլ ժողովուրդ անձնները աշխատող մարդիկ, կայարանում աշխատող, Պաբեդա, որ ասես Պաբեդա, մենք շշկրվեցինք, որովհետև մեր դիմաց վագոններ կանգնած գերմանական գերիներով, նրանք էլ հասկացան այդ Պաբեդա, Պաբեդա, բայց վագոնում են փակված, մենք փաթաթ մենք իրար բանեկանով, որ հաղթանակա։ Էս ես եմ, էս Ուլուխան, ուզբեկ էր։ Պատերազմի առանցքային օրերն ու պատմությունները չի մոռանում նաև 101-ամյա Հրանտ Պապը, մասնավորապես մեծ հայրենականի առաջին օրը, որը համանկել էր նրանց դպրոցի ավարտական միջոցառմանը։ Վիպուսնոյ վեճեր էր, շտալ գրուպայով գնացինք բան, Կամսամոլսկի պարկ, ես թողմանջոլ է, լոտկա քշելու։ Այնտեղ ուրեմն մենք լոտկա ենք քշել, մենք էլ Լևիտանի գորվորդը գոլոս, ֆաշիստկա, Գերմանիա, Վերալոմնա, Նապալը, Նասավետկին, Նաչլաս, Վայնա։ Դպրոցական տարիներին կրակային պատրաստության դասընթացների մասնակցած և փայլուն առաջի դիմության համար Որոշիլովյան հրաձիգ կրծքանշանի արժանացած Հրանտ Կարապետյանը դպրոցական ընկերների հետ նույն օրը ներկայանում է զինկոմիսարիատ և հայտնում առաջնագիծ մեկնելու պատրաստակամության մասին։
Frontovi drujakievi. Vasimnaste armia 4-ti ukrainskiy front. 70 hokov. Gnatsen get polka barteras versatsav yerk hokey gnatsen. Իբրև մոտոհրաձիկ մեծ հայանականի ռազմադաշտերով անցած եւ բազմաթիվ մարտական ընկերներ կորցած Հրանտ Կարապետյանը ինքն էլ է վիրավորում ստացել։ Հենց զինվորական հոսպիտալում էլ դիմավորել է այդքան սպասված օրը։ Գոսպիտալում 3 հոգի էին պալատում, մեկ էլ առավոտը շուտ էր ժամը 9-ին դուր տղ-տղ-տղ-տղ-տղ-տղ մանասը, ասեմ, պրեֆրատավոյ գոսպիտալ է, ասեմ, նյուշելի նեմցը պրորվանի ֆրոնտ, ռեբյատը շտոտը հասկաց չի, մեկ էլ սանի դարկան, վստավայտե, վստավայտե, պաբեդա, պաբեդա, համսինին։ Այդ օրվանից անցել է 78 տարի։ Չնայած պատկերելի տարիքին, Հայաստանի վաստակավոր ճարտարապետը այսօր էլ անգործ չի նստում։ Ամեն օր ձեռքն է առնում ծննդյան 100-երորդ տարեդարձի օրը, թոռնուց նվեր ստացած ներկերն ու կտավին է հանձնում հայրենի բնորանի պատկերները։ Ես ամ նկարների վրա եմ, այս երկու բանը նկարում։ Վերջում պարտադիր, իր բոլոր նկարներում ավելացնում է զույգ արագիլների, իբրև խորհրդանիշ նրա, ինչի համար որ մարտնչել են ինքն ու իր նման վետերանները։ Այսները, թրթրթունները, ինչի սիմվոր են։ Հաղողության։ Ներսե Սիվանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ 44-օրյա պատերազմի անդառնալի հարվածից հետո շատ որդեկորույս ծնողներ իրենց մեջ նորից ուժ են գտնում և նոր կյանք պարգևելու դժվարին որոշում են կայացնում։ Այդպիսի օրինակները բազմաթիվ են, որոնց պարբերաբար անդրադառնում ենք։ Այս անգամ վերածնունդը Մանուկյանների ընտանիքում է, լույս աշխարհը եկել 44-օրյա պատերազմում զոհված գյումրեցի Պավել Մանուկյանի քույրը, Էմին։ Աղջնակն իր ծնունդով արմատապես փոխել է ծնողների և ամբողջ ընտանիքի կյանքը, դառնալով հույսի և սփոփանքի աղբյուր։ Գյումրիի այս թաղամասով անցնելիս հուշապուրակն ու շենքի վրա երևացող դիմապատկերը անցորդներին հուշում են։ Այստեղ է ապրել հավերժ զինվոր Պավել Մանուկյանը։ Տղայիցս հետո ես ծնողներիս էլ կորցրեցի։ Մի ամիս ու կես հետո մամաս մահացավ, 10 օր հետո պապաս իրար հետևից։ 44-օրյա պատերազմում միակ որդուն, իսկ շաբաթներ անց նաև ծնողներին կորցնելուց հետո Մանուկյանների ընտանիքում տևական ժամանակ կյանքը կանգ էր առել։ Հոգեկան ծանր ապրումները դժվարությամբ հաղթահարելուց հետո տիկին Հասմիկը ամուսնու և երկու աղջիկների բազմաթիվ հորդորներով որոշեց նորից մայրանալ։ Մեր մենագությունը, մեր հոգեվիճակը շատ վատ էր։ Դրա համար կողքից աղջիկներս, մեր հարազատությունը կողքից ստիպեցին, մեզ ուշքի բերեցին։ Ճիշտ ասած, ես սկզբից դեմ էի, չէի ուզում, բայց ամուսինը շատ էր ուզում։ Հետո շատ խորը մտածելով, որ իրոք մենագությունը լրիվ խելագարության կհասցներ։ Դրա համար եկա այդ դժվարին որոշմամբ, շատ դժվարությունների միջով անցանք, շատ մինչև հասանք արդյունքի, այս հրեշտակին ունեցանք։ Տիկին Հասմիկն անկեղծանում է, շուտով իր 50-ամյակն է լրանում և այս տարիքում կրկին երեխա ունենալու որոշում կայացնելը չափազանց ռիսկային էր, բայց այսօր արդեն մեծ ոգևորությամբ է նշում, կյանքը նոր իմաստ է ստացել և այդ իմաստն իր հետ ապրելու ուժ ու ցանկություն է արթնացրել, ու հիմա մեկ նպատակ ունեն՝ մեծացնել դստերը սիրով ու ջերմությամբ, օգնել նրան հասնելու իր նպատակներին։ Նոր սկիզբ է, այո, արդեն փոխվել ենք, մի քիչ կյանքի ենք վերադարձել, թորնիկներս էլ արդեն շատ են սիրում, անընդհատ գալիս սիրում, կողքից հեռու չեն քնում։ Մայրն աղջկան մեծ դժվարություններով է լույս աշխարհ բերել, փոքրիկը ժամանակից փոքրին շուտ, բայց լիովին առողջ է ծնվել, ծնողները նրան Էմի են անվանակոչել։ Ես վստահ եմ, որ եղբոր նման ինքը հայրենասեր, խելացի, շատ լավ բալիկ կմեծանա։ Երկար ու բարդ ճանապարհ անցնելուց հետո Մանուկյանները ռազմաճակատում որդի կորցրած մյուս ծնողներին էլ հորդորում են հետևել իրենց օրինակին ու ոչ մի դեպքում չհանձնվել։ Ասում են, պետք է լինել ուժեղ ու շարունակել ապրել, ապրեցնելով այն տղաներին, որոնք պայքարեցին ու երթմանը հավատարիմ խիզախորեն կատարեցին իրենց վստահված մարտական խնդիրը։ Դի քննադենք էս մեր երեխեքի մենակ էլ որդուս չէ, բոլոր երեխաների կատարած աշխատանքի համար մենք պետք է նոր կյանք ստեղծենք, նոր մեր սահմանները պահենք,
իրանց արածը ոչ ճուրը չլսվի։ Գիտենք թե մենք զավակ ինչի համար ենք գործում։ Թող իրանք է դիմեին էս քայլին, երջանիկ կլինեն էլի, իրանց ընտանիքն է կփոխվի, թող ունենան, գոնե էս մի քիչ թե զբաղմունք, թե կյանքի կոչել, ինչ ասեմ, լրիվ կփոխի։ Այդ վերածննդի գաղափարն է իր մեջ ամփոփում հայի անկոտրում կամքը։ Տարիներ անց այս փոքրիկն էլ կճանաչի իր եղբորը, որը անմնացորդ նվիրումով պայքարեց ու չխնայեց կյանքը հանուն հայրենիքի։ Պավել Մանուկյանը զոհվեց պատերազմի առաջին օրերին, ջրականում ընթացող համառ մարտերի ժամանակ, հետ մահու պարգևատրվելով արիության մեդալով։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Եթերում Զինուշն է շաբաթվա առանցքային իրադարձություններով, բանակային նորություններին ծանոթացեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով և ամբողջացնելով զինվորական առօրյային վերաբերող կարևոր թեմաները։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։